Ես ամեն չգորոտ մտնարի սարխի մայքրոդենց ես իմ օպեվիտ չանդարի սարխը եր վիխավիտ բազազ եմ մայն չէ ամոցվենտ իկ սիչում է իղոն ավջի գաչերը բուլի իղոն դա էխլա ակմում է լիտ գուակ հորորի անգեսի մեմակ գրիս մոնտաժի ինլայն գրուզի Da ori grzeli sadavi satqora tetriçia da nakelis. Nakhot ra ikneba. Dves kai amindi gamovida, arts tovli arts. Tsvim araferi mze. Khari simzlavri albatari 1-dan 3 metramden tsamchi. Momentebshi da shvenieri dghe ari. Nakhot ra ikneba. Ar gadart. Մեորի անկեր սարշլի, միտորո առա աջեր սաջերով, չարտմոյի բիարի, նրամ դենի մի ավոտ սամի ու կարգի չարտմոյան, ջերջոբի թերթի զացեպի, առապերի սերիոզ ուլին, նրամ դենի մի թերզի դավոտ իրեիք. Սեգի մեկ ուրեմ ուգավիտ է դաղխլովիտ գիտես սատ նախիվարի Եգրաս դավիտ հետ սպիլեմի դերտի կարջխանը դա Հավայ, չեր ակվարդ Այկի դե դարտման արի Կայ չարտման իղա, մարը առայիղ Կաշալա, չիյա Ամիդի վապշե Patara, patara. Ay git. Ջորջո մի թակորդ խալխի արի մանա ձան ծոտա, հած մի դղես նախի էգի ու ալբատ ճամշին ու գաճմի գամջմի ատ կացամդ է, ու դար ավի, ատ գիլ եպից թավի սուպալի է. Արիս, արիս պատարա, պատարա արիս. Այգ պատարա, այգ զուստատիս բիճեպո վերխավոտ կարի, հրզեց գիղումն է բոտիչ։ Սկլիս դոնի նորմալուրի է, ադիդ է բուլիարը մարա կայի տալախիկի արի, այսև չարտկում է բիա, տավելոդ է բի, Արիս, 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 էգարի, էգ մեմ գոնիշ, իս արի, իսե վերխավոտ կամարստոտա մոզդիլի, էգրև է այգով արդնասը, ռոգորդ շամայա, արիս, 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 էգարի, իսե վերխավոտ կամարը ուպրու մոզդիլի, համասո բաշի մեկ Եկսի դա իտղոդա ուկ է ամովարդա քարի, քարի սիմզորը դա ախլոյբիտ ոտխի դան շույդ մետամդեց ամշի, ացիվ դա ուծեպ ուծեպ ացիվ դա, մարա ջերջով թեվզի մայն ծակտի ուրոպս արիս չարտում է բին ու սիամոն էպս, դրավի ջերջովի Արիս, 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 դա մել ուդետ, ուախ, դա մել ուդետ, արիս թեզի, ո, արիս թեզի, արիս թեզի, արիս թեզի, արիս թեզի, դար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 arar Հոտա ես են է գոբրևում, մի գոբրևում ու էքսիս նախիվարի է, ունդը ծավիտ է թիմիտորով,
დაგვაგვიანდება ამაზე უკვე ჩვენ დღეისთვის ვრჩებით თევზაობას. ჯამში იყო კაი გასვლა. სუფთა ჰაერი ჩავყლაბეთ, D ვიტამინი მივიღეთ. გავერთეთ, თევზი დავიჭირეთ ასე თუ ისე და გავი, ცუდი არ იყო ნაღდად. და რაც ყველა საინტერესო, საღამოსკენ უფრო წამოვიდა კრასნაპიორკა. ესე იგი, მეგობრებო, ახალ შეხვედრამდე თევზაობაზე და გამოიწერეთ არხი და დააჭერეთ ღილაკს like თუ მოგეწონათ ეგ ვიდეო. კარგად, აბა წარმატებები. მეგობრებო, ასე რაც კი რჩება ნაგავი ყველაფერი ერთ პარკში და გადაყარეთ. და რაც კი თქვენი არ არის, ნუ დაგეზარებათ, აიღეთ და ჩააგდეთ თქვენ პარკში, არაფერი არ მოხდება. ისედაც ყველაფერი ნაგავში, ამიტომ ამას თუ ისავთ, უკეთესი იქნება. Ah, c'est bon.